Կարագին Նժդեի եղբոր աղջիկը Էմմա Սահակյանը նախագահական նստավայրի մոտից այսօր եկել էր կառավարության շենք։ Նա 2 տարի ու 3 ամիս է գիշերում է նախագահական նստավայրի մոտ ու Սերժ Սարգսյանի միջոցով չի կարողանում վերադարձնել իր տունը։ Այսօր եկել էր Հովիկ Աբրահամյանի մոտ իր նամակների պատասխանը ստանալու համար։ Ես հույսս չեմ կտրում, ես սպասում եմ իշխանապողության։ Կարո Մինասյանն էլ Գյումրիից է Երևան եկել Հովիկ Աբրահամյանից պատասխան ստանալու համար։ Նա բողոքում է, որ իր աշխատանքային ստաժը ճիշտ չի հաշվարկվել, հարցնքում ինքը քիչ թոշակ է ստանում։ Վեց տարի հաշմանդամության թոշակ չստացող օդաչուներն են, ինչպես ամեն հինգ շաբթի կառավարության շենքի մոտ էին։ Այս անգամ նրանք ոչ միայն հիասթափություն էին հայտնում, այլև զարմանք։ Կառավարությունն ասում է գումար չկա, իսկ Վիկտոր Համբարձումյանի անվան միջազգային մրցանակի համար տալիս է 500 000 ամերիկյան դոլար։ 500 000 դոլար նվիրատվություն անել այն պետությունը կարողանի, որը որ տակը փող ունի, ինչ ունես երկիրը որ տալիս է։ Բայց որ ասես 10 000 փողտուր կասեմ չունեմ, բյուջեին փող չկա, ի՞նչ անեմ։ Այսօր էլ կառավարությունից ոչ ոք չընդունեց ակցիայի մասնակիցներին։